երեկո եթերում Ասպարեզն է։ Հայոց ասպարեզությունը մեր ազգի պատմության ճակատագրական էջերից էր, բայց Եղեռնը միտված էր բնաջնջելու հայի տեսակը, սակայն վերապրում և վերածնունդ։ Եվ սա գլխավորապես հայ ազգին տրված Աստվածաշնոր առաքելության ստեղծելու և ստեղծագործելու շնորհիվ։ Եվ այսօր հյուրընկալել եմ մեր ժամանակների ստեղծող գրող մտավորական Սոնա Վանին։ Մնացեք մեզ հետ։ Այսօր Ասպարեզի եթերում հյուրընկալել եմ, ինչպես իրավմամբ նրանք կոչում են, հայ պոեզիայի, ժամանակակից պոեզիայի թագուհուն Սոնա Վանին, և որպես տեղեկանք նշեմ, որ Սոնա Վանը ամենաշատ թարգմանված և գրախոսված ժամանակակից հայ գրողն է, և սիրով ողջունում եմ իմ հյուրին, բարի երեկո, Սոնա, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Սիրով, և կցանկանայի մեր զրույցը սկսեինք ձեր վերջին գրքից, որը նվիրված է Հայոց ցեղասպանությանը, լիբրետո Անապատի համար, և կխնդրեի ընթերցեիք մի բան աստեղծություն, որից հետո ավելի մանրամասն անդրադառնայինք ժողովածուին։ Ողջունելով հեռուստադիտողին, ասեմ, որ քանի որ այսօր մենք գտնվում ենք դեռևս մեր ապրիլյան օրերում, դեռ նոր է տեղի ունեցել ոգեկոչման ցույցը, ցանկանայի նախ եւ առաջ արտահայտել մի բան աստեղծության, որտեղ երևում է իմ դրամադրությունը։ Բանաստեղծությունը կոչվում է «Բռնեք ձեռքերս»։ Ես լինելով ինքս շատ խաղաղասեր մարդ, այս օրերին բոլորովին հակասական զգացողություններով եմ պատում, ինչպես յուրաքանչյուր հայ ըստ երևույթին։ «Բռնեք ձեռքերս»։ Ես արթնացել եմ կորստյան ցավով, շուրթերիս վրա չորացած արյան գարշ դեռնահամով։ Արթնացել եմ ես անթարթ բիբերի անխորս աղերսով, սեղմված բռունցքով և մարդասպանի վայրի մոլուցքով։ Թողեք ձեռքերս։ Ես հազվադեպ եմ բարկանում շատ, բայց երբ բարկանում եմ, շարժվում է հողը ոտքերիս տակ։ Սոնամ, ցանկանայի հարցներ, ինչ էր այս ժողովածուն, նախնիների նկատմամբ պարտավորություն, թե ձեր ցավը արտահայտելու միջոց, որովհետև գրված է գրախոսականում, որ գրքում հրատարակված են դեռևս նախկինում և անտիպ գործեր, այսինքն սա նշանակում է, որ դեռևս այս ցեղասպանության ցավը ձեր հետ է ողջ ընթացքում, հա՞։ Այո, կարելի է այդպես ասել, որովհետև ես ցեղասպանությունը վերապրող ընտանիքի զավակ եմ, հայրս Վանեցի է, Վանում է ծնվել, 1 տարեկան էր, երբ ընտանիքը գաղթեց Հայաստան, և հորաքույրս, որը 18 տարով հորիցս մեծ էր և ինձ համար ավելի շատ տատիկի կերպար է եղել, ինձ փոխանցել է Վանի իրենց կյանքի և կատարվածի մանրամասները, և ես իսկապես իմ հոգում միշտ եղել է Եղեռնը, թեպես հայրս միշտ արգելում էր հորաքրոջս, որպեսի ավելի ցավագին տեսարաններ չներկայացնի, և հորաքույրս էլ բնականից ինքը շատ գեղագետ էր, և ինձ ավելի շատ ներկայացրել է իրենց տունը, իրենց ապրելաձևը, իրենց կյանքի գեղեցիկ ընթացքը, պապս ինքը քահանա էր, և ուսանել էր Գերմանիայում դավանաբանություն և փիլիսոփայություն, և ուներ բազմաթիվ ընկերներ, այլ տարբեր երկրներից, տարբեր ազգերի ընկերներ, որոնք մշտապես հավաքվում էին Պապիկիստանը և զրուցում էին, և հորաքույրս, որը մասնակիցն է եղել այդ զրուցների, միշտ ինձ պատմում էր այդ իրենց ընտանիքում տիրող այդ մտավորական, այդ մտահոգ տրամադրությունների մասին, զրույցների մասին, իրենց ընտանեկան կյանքի ճոխությունների ու գեղեցկությունների մասին, ինքը հորաքույրս պատրաստվում էր ամուսնանալ այդ օրերին, և արդեն պատրաստել էր իր հարսանեկան զգեստը և քողը, և ընդհատվում է այդ երջանկությունը հորաքրոջս հենց այդ յաթաղանով, թուրք խուժանը, որ ներխուժում է նրանց տուն, որից հետո ես չեմ ուզում պատմությունը ամբողջովին պատմել, որովհետև պատմությունը դեռևս ընթացքի մեջ է, և այդպիսով ընդհատվում է հորաքրոջս երջանկությունը, և հորաքրոջս պատմությունների միջոցով ես տեղեկացել եմ, թե ինչ է նշանակում կանացի ընդհատված երջանկություն,
որ նա երբեք չկարողացավ վերականգնել այս ափին, թեպետ սա կոչվեց փրկության ափ, բայց ոչ քահանապապս եւ ոչ էլ գեղեցկուհի հորակույրը չկարողացան գտնել իրենց ինքնությունը։ Պապս ընդհանրապես հրաժարվեց քահանայի առաքելությունից այստեղ հայրենիքում ավելի շուտ, իսկ հորակույրս երբևիցե չկարողացավ գտնել իր իսկական կանացի երջանկությունը, այնպես որ ես համարում եմ ցանկացած պատերազմ, լինի դա ցեղասպանություն, թե պարզապես պատերազմ, կնոջ անհատական թշնամին, ինչպես արտահայտել են բանաստեղծություններում, որովհետև կինը մանուկներ է արարում, իսկ պատերազմը սպանում է նրանց մարտադաշտում, այսինքն ինչ որտեղ այս վայրագությունները, պատերազմները, ցեղասպանությունները կարելի է համարել կնոջ անհատական թշնամին։ Սոնա, ես ընդարձել եմ գիրքը եւ շատ բացի մեծ բավականություն ստանալուց, նաեւ իսկապես ասած մեղմովում է, կարծես մի պահ այդ ցավը, եւ շատ կանացի մոտեցում է սա, նաեւ բացառիկ մոտեցում կարելի համարել, եւ դուք նաեւ հոգեբան եք մասնագիտությամբ, արդյոք այս գիրքը կարողացավ ինչ որ ձեւով ձեր միջից դուրս հանել այդ ցավը, եւ ինչ տպավ որությունը գործը նաև ձեր ընթերցողների վրա կան արձագանքներ, թե ինչ կարողացել է արդյոք որևէ ձևով ազդել, հա, ավելի մեղմացնելու, հանգստացնելու այն, ինչ որ կամ մեջ փոթորկվում է միշտ։ Փոթորիկը իհարկե հոգու մեջ է եւ դեռ չի գտել իր վերջնական հանդարտման պահը, եւ երբեւե չի գտնի, քանի որ աշխարհը, քանի դեռ աշխարհում շարունակվում են նմանատիպ վայրագությունները, մարդու իրավունքի ապրելու եւ երջանկության իրավունքի խախտումները, որոնք շարունակվում են, այսօր աշխարհը ավելի լի է նոր ցեղասպանություններով եւ նոր գաղթականներով, քան երբևիցե, այնպես որ մտածող մարդու համար այս իրականությունը երբեք խաղաղություն չի կարող խոստանալ, եթե անգամ մենք մեր կոնկրետ հայկական հարցը գտնի իր վերջնական լուծումը։ Քանի որ հարցը այստեղ ոչ միայն հայի ողբերգության մասին է, այլ մարդ արարածի ողբերգության մասին է, եւ այդ առումով յուրաքանչյուր մարդու, գիտակից մարդու խնդիրը պիտի լինի անել այնպես, որպեսզի կարողանանք մենք մեր մեջից որպես մարդկային տեսակ հանել այդ վայրագության ախտը, մեր ստվերը, այն մեր գազանային կեսը, ինչ որտեղ հաղթահարենք մեր բնազդային եսը եւ կարողանանք վերբարձրանալ, դառնալ Աստվածը հաճո մարդ արարած։ Մենք այդ ընթացքի մեջ ենք եւ այդ ընթացքի մեջ մենք դեռևս տեղ չենք հասել, եւ ես կարող եմ հանգիստ ասել, որ քարանձավից մինչեւ այսօր պրոգրեսը քիչ է։ Կարելի է ենթադրել, որ մարդը այս հազարամյակների ընթացքում պիտի արդեն հասած լինի այն մակարդակին, որ կարողանա յուրաքանչյուր խնդիր լուծել խոսքի միջոցով, ինչպես Աստվածային սկիզբն է, բառը, ամենայն ինչի սկիզբը, բայց ցավոք սրտիկ պատահել է այնպես, որ գնալով ավելի են շատանում այս վայրագությունները, մարդու իրավունքների խախտումը, եւ մենք ունենք այն, ինչ ունենք այսօր մոլորակի վրա։ Եվ չեք կարծում արդյոք, որ կինը, քանի որ իրավունք ունի, հա, արարիչին հավասար նաև առաքելություն ունի, ստեղծելու նոր կյանք, նաև կնոջն է տրված, գուցե կարողանալու այդ հավասարակշռությունը սահմանել այսօր, երբ թվում է, թե անհնար է, թերևս այդ բարու եւ չարի, հա։ Շատ հրաշալի դիտարկում էր, կարող եմ ասել, որովհետեւ իսկապես, եթե կինը համարվում է արարչության սկիզբը, ինչ որտեղ Աստծո արարչությունը շարունակող անձը աշխարհ է բերում զավակներ, եւ ինչ որտեղ իրավունքը ունի պահանջելու որոշակի պայմաններ այդ զավակների համար։ Եվ դուք ձեր բանաստեղծությունից մեկում շատ լավ ձևակերպել եք դա, հա, պատերազմ, մարտահրավեր պատերազմի կխնդրեի, եթե կարելի ընդարձակ դա։ Սիրով։ Ես առաջարկում եմ գովազդային կարճատև դաթար, որի ընթացքում մենք կգցնենք բանաստեղծությունը եւ կսկսենք հաջորդ հատվածը, մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է, եւ շարունակում եմ զրույցս
բանաստեղծուհի մտավորական Սոնա Վանի հետ։ Սոնա, մենք ընդհատեցինք բանաստեղծության ընթացքում, խնդրեմ լիբրետո անապատի համար հայոց ցեղասպանությանը նվիրված ձեր ժողովածուից։ Խնդրեմ, պատերազմ, ես կին եմ, ու հայտարարում եմ քեզ որպես անհատական թշնամի այսօրվանից։ Բացատրել պետք է, ես մանուկներ եմ արարում, մինչ դու սպանում ես նրանց դաժանաբար։ Ժամանակ, վերջ, ես կկրվեմ քեզ հետ այսուհետ գեղագետ վիրաբուժի սուրսայր դանակները օդի մեջ համաչափ ու վարժ պտտեցնելով, ինչպես սող կտրատող ճապոնացին խոհանոցում, մանր, այնքան մանր, մինչև ջուր դառնա ամբողջովին ու հոսի վար փայտից, սեղանից ու աչկերից իմ։ Իսկ հետո կխմեմ քեզ, ախ, ոնց կխմեմ ագահաբար, ոնց թշնամու արյունը սովորաբար, կամ կբաժանեմ կանանց մոլորակի փոքրիկ անթափանց ծրվակներով որպես անմահության թուրմ ավելի շուտ։ Կլորացնում եմ թղթերը սեղանիս, դարձնելով շեփոր հրեշտակի ու երգելով, ինչպես օպերա, երկնքին հղում վերջին կամքս։ Հավերժություն, պետք չես դու ինձ, ես նախընտրում եմ ապրել 5-10 տարի մեկ ուրիշ քթով ավելի նեղ։ Հրամալի, ես ձեր բանաստեղծությունների մած երկրպագունն եմ, և շնորհակալություն, դուք նշել եք, որ լիբրետո անապատի համար այս բանաստեղծություն, այս ժողովածուն ծնվել է Արևմտյան Հայաստան կատարած ձեր այցից հետո, բայց ես հիշում եմ, մինչև ձեր այցը մենք հարցազրույց էինք ունեցել Ասպարեզում տպագրված, կցանկանայի ընթերցել մինչ ձեր այցը և այցից հետո մի փոքրիկ հատված, և այսպես Սոնա Վանի հետ հարցազրույցից։ Վանեցի քահանայի թոռը և հրակույրս հաճախ էր ինձ պատմում Վանի իրենց տան, այգու, վանակատվի մասին և այնքան գունեղ էր ներկայացնում, որ կարծես հեքիաթ լիներ։ Ունենալով այս պատկերները չէի ցանկանում գնալ Արևմտյան Հայաստան, որ երազս չփոխարինվի մի իրականությամբ, որը գորշ էր ու արյունոտ։ Սակայն, երբ առաջին անգամ հատեցի Հայաստանի սահմանն ու հայտնվեցի Վանում, ինձ չթվաց, թե ես օտար հողում եմ։ Զգացողություն էր, կարծես իրար կորցրած երկվորյակներ լինեինք, ես ու Վանը, որ նմանությամբ ճանաչեցինք միմյանց։ Եվ թվում էր, չի եղել այդ կորստյան ժամանակը և մենք երբեք չենք բաժանվել։ Խորհրդանշական էր, երբ առաջինը, որ տեսա Վանում, մեղվի փեթակներն էին, որոնց գույններն օգնեցին ինձ հեշտ հաղթահարելու մուտքս։ Վերադառնալիս, փեթակներն այս անգամ երկակի զգացողություն առաջացրեցին, խայթոցի ցավ, միաժամանակ մեղրի քաղցրություն, որը Արևմտյան Հայաստանից ստացած իմ հակասական զգացումներն էին։ Եվ այսպես հակասական զգացումներ, երբ ունենում է կարծեմ յուրաքանչյուրը ոտք դնելով մեր պատմական տարածքների վրա, և ինչ բանաստեղծություն կընթարցեք հենց այդ հակասական զգացողությունների ֆոնի վրա են ծնվել, կարող եմ ասել ցեղասպանությանը վերաբերվող իմ վերջին շրջանում գրած բոլոր բանաստեղծությունները, որտեղ ներկա են հորաքրոջս կողմից ինձ փոխանցված իրենց ընտանեկան պատկերները և իմ սեփական երևակայության մեջ արծարծված այդ զգացողությունները ըստ այդ պատկերների։ Կուզեմ ընթերցել հենց մի բանաստեղծություն, որը հենց այդ ընտանեկան պատկերների վրա է հիմնված։ Արալեզի նման։ Գուցե կարդամ Արալեզի նման հենց։ Արալեզի նման։ Արաքսի այս ափին եմ կրկին, մազապուր ստիկնիկի հետ տատիկիս, որ փրկվել է հրաշքով նրա շապիկի տակ, սարսափած հայացքով ու համրացած։ Սահմանն ինձ համար գետ է, հայացքն իմ խեղդվում է տեղ չհասած, և ստիպված ես լեզվով եմ շոշափում մյուս ափը վերքի նման, ու հողն ինձ պատմում է ամեն բան։ Արաքսի այս ափին ենք դեռ, ես և տատիկիս մազապուրց տիկնիկը, որ վերտոզ է մորս նման, լրել այն ինչ-որ բայն ասելու մեջ։ Հենց այս զգացողություններն են, որոնք ինձ փոխանցվել են և շարունակ արծարծվում են, շարունակում են արծարծվել իմ մեջ, մնալով կրկին երկակի, որովհետև ի վերջո ես վերապրում եմ այն, ինչ տրվել է ինձ բառացիորեն, պատկերների ձևով, և այն երբեք չի կարող նույնանալ այն իրականության հետ, որ զգացել է ականատեսը։ Շատև վերադառնալով գրքին եւս մեկ անգամ կցանկանայի այն պատմությունը, որ կապված է թուրքերեն հատկապես թարգմանության հետ, ինչ ճակատագիր ունեցավ, և արդյոք կարողացել եք այն նաև դարձնել թուրք հանրության, ընթերցանության գիրք։ Հաջողվել է դա արդեն։
Ուրեմն գիրքը արդեն 12 լեզուներով է թարգմանված, հիմնական 12 լեզուներով, որոնց թվում նաև թուրքերեն։ Իդեպ թուրքերեն հրատարակվել է հենց թուրք հրատարակչի կողմից, Ռագիբ Զարաքոլու, որը մարդու իրավունքների շատ հայտնի պաշտպան է եւ գրող եւ ունի հրատարակչություն եւ ինքը գրել է հենց գրքի նախաբանը եւ թուրքական թերթերում եւս ներկայացրել է այս բանաստեղծական ժողովածուի մասին եւ շատ մեծ ցանկություն ուներ, որ ինձ ներկայացներ թուրք մտավորականությանը եւ գրողներին։ Եւ պատրաստվում էինք շնորհանդես կայացնել հենց այնտեղ Թուրքիայում։ Եվ սակայն ստացվեց այնպես, որ Էրդողանի վերջին նախաձեռնությունների արդյունքում մի քանի հրատարակչություններ փակվեցին վայրագաբար, որոնց թվում նաև Ռագիբ Ժարակողլու հրատարակչությունը, որտեղ իմ գիրքը ևս կոնֆիսկացվեց, այսինքն բռնագրավվեց մոտ 1000 օրինակը գրքի, որը մնացել էր այնտեղ հենց թուրք ընթերցողին բաժանվելու ցանկությամբ։ Եվ այսօր ինքը հրատարակիչը ցավոք սրտի երկրից դուրս վիճակում է գտնվում, փախստական վիճակում է գտնվում եւ նրա վրա հոդված կա դրված, որը մահապատժի հոդված, պատկերացնում եք հրատարակչին մահապատժի հոդված, այսօր իրեն Եվրոմիության մաս ցանկացող դառնալ երկիր դեմոկրատիայի մարդու իրավունքների այսպիսի խախտում, այսինքն խոսքի ազատության այսպիսի խախտում կարող է տեղ ունենալ մի երկրում, որի նախագահը ցանկություն ունի դառնալ Եվրոխորհրդի անդամ։ Այդուհանդերձ գիրքը տպագրվել է, մի մասը Հայաստանում է, բարեբախտաբար, որովհետև այլապես ես օրինակներ չէի ունենա, ցույց տամ ընթերցողին գիրքը, այս սա է ինտերնետային իմ կայքի մեջ, կարծում եմ, որ կա այս գիրքը թուրքերենով եւ թարգմանել է հրաշալի Օսմանագետ թարգմանիչ Հակոբ Չակրյանը եւ նրա միջոցով էր, որ Ռագիբ Զարաքոլուն կարողացավ ընթերցել իմ բանաստեղծությունները եւ հրաշալի նախաբան է գրել գրքի համար։ Ես կարծում եմ, որ կանցնեն այս օրերը եւ ես հնարավորություն կունենամ իսկապես Թուրքիայում ներկայանալ եւ հայ ընթերցողին եւ թրքախոս թուրք ընթերցողին եւ ներկայացնել այս գիրքը, բայց կարողացա ներկայացնել այն արաբախոս աշխարհին, եղա Լիբանանում եւ այնտեղ ներկային արաբ գրողներ, մուսուլման արաբ գրողներ նաև, որոնք շատ հետաքրքիր գնահատական տվեցին գրքին, գրախոսեցին եւ ընդ մասնակցեցին գրքի շնորհանդեսին, հենց վեհապարը ինքներ կազմակերպել, իր հրատարակչությունում էր տպագրվել, ես շնորհակալ եմ գրքին, վեհապարին այդ հրաշալի նախաձեռնության համար, ինձ համար շատ պատվաբեր։ Եվ տեղի ունեցավ հենց վեհապարի, հենց եկեղեցում, իրենց թանգարանային դահլիճում, ներկային շատ թվով օտար ընթերցողներ եւ նաեւ մեր հայ մամուլի ներկայացուցիչները, հրաշալի անցավ շնորհանդեսը եւ թուրք մուսուլման գրողը, շատ հայտնի գրող, ցանկություն հայտնեց, որ գիրքը արաբերենով տարածվի ամբողջ արաբախոս աշխարհում եւ հույս հայտնեց, որ այս գիրքը իսկապես կարող է հալեցնել շատ շատերի հոգիները, որովհետեւ այստեղ ոչ թե պոեզիան ոչ թե մեղադրող շեշտադրություն ունի, այլ ինչ որտեղ մեդիտատիվ, ինքդ քեզ մեջ տանող, ավելի շատ մարդկային հոգու մեջ խճմտանք, կարեկցանք առաջացնելու շեշտադրություն, քան ինչ որ մեղադրանքի շեշտադրություն, թեպետ ինչպես կարդացի տեսակ, որ կա այդ թախիցը, բարկությունը, բնական բարկությունը, բայց պոեզիան հնարավորություն է տալիս ընթերցողի հոգուն եւ ինտելեկտին մոտենալ չափազանց նրբորեն, ինչ որտեղ նրա ուշադրությունը շեղելով եւ նրան մի բան մատուցելով շատ անակնկալ անսպասելի ձևով, որը շատ ավելի հեշտ է ընդունվում, ինչ որտեղ աշպարարության էլեմենտ կա պոեզիայի մեջ, որը պոետը կարողանում է աշպարարությամբ շեղել ընթերցողի ուշադրությունը եւ նրան մատուցել այն, ինչ ինքը ուզում է մատուցել, այսինքն դրփորեն մոտենալ նյարդին, որը ցանկանում է ոչքին եւ այնտեղ տեղադրել քո ուզած պատգամը եւ ակտիվացնել, եւ ես կարծում եմ, որ այսօր
poetը շատ մեծ գործ ունի այսօրվա քաոտիկ աշխարհում, որովհետև մարդ արարածի համար մենք ապրում ենք բարի մթնոլորտում, ինչպես ձուկն է ապրում ջրի մեջ, մարդը ապրում է բարի մթնոլորտում, այսինքն բարը այն ամենն է, ինչը մեզ հնարավորություն է տալիս որպես մարդ կայանալ եւ հաղորդակցվել։ Այն գործիքն է, որով կարելի է նայել եւ սպանել եւ բուժել։ Այո, այս մասին ավելի մանրամասն կովազդեն դարձած, մնացեք մասը։ Հեռուստատողներ, շարունակում եմ զրույցս ժամանակակից պոեզիայի հարցտակվի Սոնա Վանի հետ։ Ես միայն ես չեմ այդպես կարծում, այս մասին շատերն են ասում եւ բազմաթիվ գրակնադատներ։ Սոնա, ես կցանկանայի անդրադառնալ կրկին ձեր գրքին լիբրետո անապատի համար, որ գրել էիք հայաստեղասպանությանը նվիրված, եւ այս գիրքը դարձավ նաեւ հյուրատեսակ քարոզարշավը հայաստեղասպանության ճանաչման արդարության վերականգնման, ինչպես նշեցիք, 12 լեզուներով է թարգմանվել, այդ թվում կարևորագույն լեզուներ անգլերեն, թուրքերեն, արաբերեն, ռուսերեն, իսպաներեն, եւ դուք հյուրատեսակ փաստորեն նաեւ այս դեպքում մեր հարցը հազդատը ներկայացնում եք ամբողջ աշխարհին, ինչպիսի արձագանք կա ընդհանրապես, որովհետև եթե անդրադառնանք գրքին, այն ավելի խաղաղ է, հա, ավելի հանգիստ է, չկան արյունարելի տեսարաններ, չկա հասպանության ողջ սարսափը, սա մեր վերաբերմունքն է որպես հայի տեսակ, բայց միևնույն ժամանակ մենք չմոռանանք, որ ունենք թշնամի, որը արյունարբու է եւ շարունակում է այդպիսին մնալ։ Այս մասին խնդրում եմ, կրկին հակասական։ Այո, շատ հակասական։ Այսօր աշխարհում կարծես ամեն ինչն է հակասական եւ իհարկե սա ամենացավոտ թեման է։ Ինքը գիրքը իր արձագանքը ունեցավ օրինակ Ուկրաինայում, որտեղ եւս ինչպես գիտենք վերջին շրջաններում կար պատերազմական իրավիճակ, եւ ինչ որտեղ նրանք նույնանում էին ինչ որտեղ մեր ճակատագրի հետ այդ առումով։ Կարող եմ ասել, որ իմ հանդիպումները ժամանակակից երիտասարդ մասաների հետ էր հիմնականում, համասարաններում եմ եւ գրադարաններում ես հանդիպումներ ունեցա։ Իդեպ հենց ապրիլի 24-ին էի Ուկրաինայում եւ հրաշալի հանդիպում ունեցա հենց Շևչենկոյի, Տարաս Շևչենկոյի անվան գրադարանում, եւ կային եւ ուկրաինացիներ, եւ կային հայեր նույնպես իհարկե։ Եվ երիտասարդների արձագանքը հրաշալի համահունչ էր այն զգացողությունների հետ, որ մենք ենք ունենում այսօր կապված հայոց ցեղասպանության եւ ընդհանրապես ցեղասպանությունների եւ մարդու իրավունքի խախտման բոլոր արտահայտությունների նկատմամբ։ Ես հասկացա, որ այսպիսի հանդիպումների շնորհիվ աշխարհում կարող է մի ընդհանուր լեզու ծնվել կապված մարդու իրավունքի հետ, ոչ թե կոնկրետ հայի, ուկրաինացու, թուրքի եւ այլն, այլ ընդհանուր առմամբ մարդու իրավունքի խախտման հետ կապված մի ընդհանուր լեզու, որովհետեւ մենք կարողանանք վերանայել ինչ որ հասկացողություններ եւ համոզմունքներ, որոնք մեզ տրվել են, ինչ է նշանակում հերոսություն, ինչ է նշանակում հայրենիք, ինչ է նշանակում մարդ եւ մարդ հարաբերություն, ընդհանրապես այն բոլոր հիմնահարցերը, որոնց շուրջ մենք ունենք համոզմունքներ, որոնք մեզ եկել են դարերից, տրվել են եւ ավանդաբար, եւ կրթության ձևով, եւ մեր կոնկրետ ազգային տեսակի սահմաններում, այսօր վերանայման կարիք ունեն, այդ բոլոր համոզմունքները վերանայման կարիք ունեն։ Մենք այսօր խնդիր ունենք նոր հերոսի կերպար ստեղծելու, որովհետեւ եթե հերոս համարվում է քո տեսակի մյուս մարդու սպանելը որևէ պարագայում, ես նույնիսկ կոնտեքստից դուրս եմ ուզում նայել, մարդու սպանելը, այսինքն մարդը իր տեսակի, իր արնակցին, ինչ որտեղ իր տեսակի մարդու սպանելը, եթե դա համարվում է նորմալ ինչ որ պարագայում, ապա մենք այլևս չենք կարող խոսել խաղաղության մասին, մենք չենք կարող մտածել երբևիցե պատերազմների վերջի մասին, եթե ինչ որ պարագայում մենք համակերպում ենք այդ իրավիճան, եթե իհարկե մարդը հոգեխախտված չէ, եթե մարդը տրամաբանություն ունի, ունի լեզվի կարողություն, ունի հարցերը լուծելու տրամաբանական մոտեցում, ապա
արյունային բախումը գազանային է, դա մարդուն յուրահատուկ չէ, այսինքն մարդը ունի ուրիշ հնարավորություն, ուրիշ պոտենցիալ, ունի աստվածային պոտենցիալ, այստեղ այս պոտենցիալը վերականգնելու մեջ է, մարդը որպես հոգի և մարմին և միտք, երամիասության մեջ տեսնելը, եթե մենք մարդուն շարունակաբար տեսնենք միայն որպես ինտելեկտ, դա նույնպես սխալ է, մարդը հոգևոր և բարոյական արարած է, և եթե չկարողանա գտնել իր այդ ոսկե միջինը, մենք մշտապես կունենանք այն արունահեղությունները, ինչ մենք ունենում ենք այսօր, այսօր մարդը պիտի կրթի իր բոլոր զգայարանները, իր փիլիսոփայությունները, իր համոզմունքները, և նույնիսկ իր բնազները, մարդը նույնիսկ իր բնազները պիտի կարողանա կրթել, որովհետև եթե մարդը շարժվի բնազդով, Աստուծո տրված է մեզ ինքնապաշտպանության բնազդը, որը տանում է վայրագության, ինքդ քեզ պաշտպանելու։ Եթե մենք չկարողանանք կրթել մեր բնազները, նորից կշարունակվեն պատերազմները, այսինքն եթե մենք ուզում ենք տեսնել ավելի խաղաղ մոլորակ, մենք նախ եւ առաջ պիտի դա որոնենք մեր մեջ, դրա խնդիրը պետք է որոնենք ինքներս մեր մեջ, եւ յուրաքանչյուր մարդ պետք է դառնա ագենտը, այսինքն տարածող այդ մտածողության, սկիզբը այդ մտածողության, լույսի սուրհանդակները, այսպես սուրհանդակը պիտի դառնա, խաղաղության սուրհանդակը պիտի դառնա, եւ հատկապես որ մեր ազգին, մենք արդեն կարծեմ դա ապացուցելու կարիք էլ չունի, տրված է, հա, հայոց կնոջը կարող է լինել ստեղծելը, ստեղծագործելը առավել եւս խաղաղ բանակցությունը եւս կնոջը ավելի շատ տրված է, քան տղամարդուն, որի մոջ ավելի հորմոնային է նրա ռեակցիաները, ինքը ավելի սպոնտան է եւ ավելի դժվար է լինում զսպելը, քան կինը, կինը ունի ավելի զսպելու մեխանիզմներ և խաղաղության միջոցով արդյունքներ ստանալու հրաշքը տրված է կնոջը ամենաշատը, այսինքն թույլ լինելով հանդերձ հաղթելու հնարավորությունը կնոջն է տրված, և իմ կարծիքով սա է, որ այս բարի ուժի այո կարևորությունը զգալը, դրա հնարավորությունների պոտենցիալի բացահայտումը, ինչպես Գանդին, այսպիսի առաջնորդներ են պետք այսօր աշխարհում, չնայած այսօր, ինչպես մենք տեսնում ենք, տենդենսը տոտալիտարիզմի է տանում, այսօր մենք տեսնում ենք Հյուսիսային Կորեայում ղեկավարին, տեսնում ենք 1.5 միլիոն զորք ունի Հյուսիսային Կորեան այսօր, այսինքն այսպիսի զորքի դեպքում ինչպիսի մտածողություն պիտի ունենա տեղի ժողովուրդը, դա նշանակում է, որ մենք անվերջ պատերազմի վտանգի տակ ենք գտնվում։ Այ ինչ պետք է անի այդ լույսը կրողը, որն է նրա առաքելությունը այս պահին, երբ որ ամբողջ այդ քարոզչական մեքենան աշխատում է դրա դեմ։ Այո, հակառակ, դրա դեմ է աշխատում։ Բնականաբար կոմպենսացնելու մեխանիզմներ պետք է գտնել, այսօր ես շատ մեծ հույս եմ կապում այս համացանցային իրականության, տեխնոլոգիաների զարգացման հետ, որովհետև եթե առաջներում գաղափարը ծնվում էր հանճարի մտքում և տևում էր տարիներ, մինչև այդ գաղափարը տարածվում էր աշխարհով մեկ, այսօր լավ գաղափարը կարող է իսկապես ցնցել ամբողջ աշխարհին միանգամից։ Եվ ես փրկության հույսը տեսնում եմ, եթե մի լավ բան կա այս տեխնոլոգիաների զարգացման այսպիսի վայրի ընթացքի մեջ, ապա երևի դա է, եթե տիեզերական գիտակցությունը կամ աստված ցանկանում է, որ մարդ տեսակը շարունակի գոյատևել մոլորակի վրա, ապա երևի թե այս տեխնոլոգիաների զարգացումը տանելու այն բանին, որ այդպիսի հանճարի գաղափարը տարածվի, բարի հանճարի գաղափարը տարածվի աշխարհով մեկ, և մենք ուշքի գանք, ցնցվենք, հասկանանք, որ մենք սա ինքնակործան ճանապարհ է, որը մարդը բռնել է, մարդը դարձել է իր մոլորակի թշնամին, ագրեսորը, մենք այսօր փչացնում ենք մեր ջրերը, օդը, ամեն ինչ, և սթափել է վերջապես դա նաև ինքնապաշտպանությունը, որը ինքնապաշտպանություն, որը պաշտպանություն է, ինչ-որ տեսակի երկրի, մոլորակի պաշտպանություն, այո, մոլորակի դա երկրի պաշտպանություն, այո, ես դրա մեջ եմ ես տեսնում աշխարհի փրկությունը, ինչ որ մի հանճարեղ գաղափար, հանճարեղ ու բարի գաղափար, որը կայծակնային արագությամբ տարածվում է համացանցի միջոցով ամբողջ աշխարհում, և գտնում է իր հետնորդները միաժամանակ, և պարզապես աշխարհի բոլոր մայրերը կանգնում են և ասում են, մեր որդիները այլևս չեն գնում ձեր անարդար պատերազմներին, որովհետև այս պատերազմները շատ շահութաբեր են, և այդ է պատճառը, որ դրանք երբեք չեն ավարտվի, որովհետև ոմանց դա ձեռնտու է, եթե պատերազմը լինում է, ինչ-որ մարդկանց դա ձեռնտու է, այլապես դա տեղի չի ունենա։ Շատ լավ, շնորհակալություն, կարճատև դատից հետո վերադառնանք, մնացեք մասդ։
Ասպայզի եթերում շարունակում եմ զրույցս բանաստեղծուհի մտավորական Սոնա Վանի հետ։ Սոնա, մենք ընդհատեցինք զրույցը այն պահին, երբ դուք ասում եք, որ այդ լույսը, հա, այդ բարին պետք է տարածվի այսօր նորագույն տեխնոլոգիաների միջոցով, և դուք թերևս այդ օրինակը արդեն դարձել եք, 10 տարուց ավելի Հայաստանում գործում է Նարցիս անունով այս գրական գեղարվեստական հանդեսը, և ցանկանալի մի քիչ ավելի մանրամասն ներկայացնեք Նարցիսի առաքելությունը, ինչ գործունեությամբ եք զբաղվում Հայաստանում, և արդյոք այն հասանել է նաև ամերիկահայ սփյուռքի ընթերցողին։ Այո, ուրեմն Նարցիսը արդեն իր տասնամյակը բոլորեց այս տարի, ինչպես տեսնում եք այս համարի վրա Բժիշկ Նուբարջանոյանի նկարն է, որովհետև հիմնադիրն է այս ամսագրի և հովանավորը։ Ես նաև ցուցադրեմ մեր հարուսայի տողներին, կարծում եմ շատերը ծանոթ են Նարցիսին, որովհետև վաճառվում է այստեղ դրա խանութը։ Ժամանակին կար, վերջերս շատ քիչ քանակությամբ է հասնում տեղ այստեղ, բայց ովքեր ցանկանում են կարող են համացանցի միջոցով նաև ընթերցել Նարցիսը։ Այսինքն առցանց կարելի է ընթերցել։ Այո, կա և համացանցային տարբերակը կա և հնարավոր է ընթերցել համացանցի միջոցով, երևի այդ էր պատճառը, որ ավելի քիչ քանակով ֆիզիկական օրինակներ եմ ստանում այսօր այստեղ, բայց Նարցիսը շարունակում է իր աշխատանքը, նպատակն է վերհանել այսօրվա նոր գրողներին, ստեղծել հրապարակ նրանց համար, մենք ընտրում ենք, իհարկե մեզ բազմաթիվ գրողներ են դիմում, և արձակ, և բանաստեղծություններ, և մենք անդրադառնում ենք նաև համաշխարհային գրականության, կարելի ասել, որ Նարցիսը ավելի քան որևէ ամսագիր մինչ օրս ունի թարգմանական գրականություն, աշխարհի ամենատարբեր լեզուներից լավագույն ժամանակակից բանաստեղծներին տպագրում ենք, մենք թարգմանում ենք, հատուկ մեր համար, Նարցիսի համար թարգմանվում են և տպագրվում են, որպեսզի հայ գրողը իրեն տեսնի համաշխարհային գրականության ֆոնի վրա, ոչ թե ինքը ամփոփված իր փոքրիկ հայրենիքում և իր կողքի գրողների ֆոնի վրա իրեն տեսնի, այլ տեսնի համաշխարհային գրականության ֆոնի վրա, և ինքը կարծիք կազմի իր ստեղծածի արժեքի մասին նախ և առաջ։ Իսկ ձեր կարծիքով հայ ժամանակակից գրողը կարող է մրցակցել բարի երևի տեղին չէ, սակայն դա նկատի ունեմ ժամանակակից։ Մենք ունենք հետաքրքիր գրողներ ունենք, կարող եմ ասել, և այսօր, քանի որ համացանցի հնարավորությունը կա և նրանք, ովքեր տիրապետում են լեզուներ, գոնե անգլերեն լեզուն, կարողանում են շփվել աշխարհի գրականության հետ նաև ավելի մեծ մասշտաբով, ունենք հետաքրքիր մտածողությամբ և երևակայության գրողներ, որոնք կարծում եմ, որ մեծ ստեղծագործական ներուժ գրողներ են, և ինչ-որ ապագայում կարելի է սպասել, որ մենք ունենանք նաև աշխարհի մակարդակով ընթերցվող գրողներ։ Ցավոք սրտի այսօր Հայաստանում իրավիճակը այնպիսին չէ, որպիսի գրողը, որը բանաստեղծություն է գրում կամ արձակ գործեր, միանգամից կարողանա ներկայացվել ավելի մեծ ընթերցողների ավելի մեծ շրջանակի, կամ սեփական հնարավորություններ չունենալով և չունենալով այն կազմակերպված միջնորդությունը, որը պիտի տրվեր մեծ երկիր ունենալու, հարուստ երկիր ունենալու դեպքում։ Օրինակ Անգլիայում ապրող բանաստեղծը ունի ավելի մեծ հնարավորություն իր երկրի կողմից ներկայացվելու համար, քան Հայաստանում ապրողը, բնականաբար ցավոք սրտի իհարկե, որովհետև այսօր մեր հիմնական հարստությունը մեր հոգևոր և մտավոր ներուժն է, որով մենք կկարողանայինք մրցունակ լինել այսօր աշխարհում։ Մենք ունենք կերպարվեստի հրաշալի ներկայացուցիչներ, որոնք իրենց կերպարվեստով իսկապես մրցունակ են աշխարհում, իսկ գրականությունը մի փոքր ավելի դժվար է, որտեղ թարգմանության խնդիր ունի։ Երաժշտությունը նույնպես, մենք ունենք հրաշալի ստեղծագործողներ, որոնց գործերը այսօր աշխարհում կատարում են, ինչպես Տիգրան Մանսուրյանը օրինակ, որին գնահատում և սպասում են աշխարհի տարբեր երկրներում։ Այսօր մենք կարող էինք ունենալ նույն բանը նաև գրականության մակարդակով, եթե դա թարգմանության խնդիր չլիներ, և մենք ունենայինք ավելի լավ մշակութային քաղաքականություն, ավելի պետական մասշտաբով կատարվող մշակութային քաղաքականություն, որը մենք չունենք, ցավոք սրտի դեռևս, բայց Նարցիսը փորձում է ստեղծել այդ հնարավորությունը, այդ հարթակը, որպեսզի ներկայանան և ինչու՞ չէ նաև աշխարհի ներկայանան։ Յուրաքանչյուրին ցանկանամ, որ կապ հաստատեն Նարցիսի հետ, եթե հետաքրքրվում են, ունենք բոլոր Նոբելյան մրցանակակիրների ճառախոսությունները, թարգմանությունները նրանց բանաստեղծությունների, սա եւս հնարավորություն է տալիս հասկանալու, թե ինչն է այսօր աշխարհում կարևորվում, գնահատվում, և մեր բանաստեղծը, հայ բանաստեղծը հնարավորություն կունենա իրեն տեսնելու նաև այդ
Եվ ինչն է այս աշխարհում գնահատվում, կարևորվում։ Այսօր բանաստեղծության առումով ինքը կարելի է։ Դուք նշեցիք, ինչն է այսօր գնահատվում։ Այսօր գրական աշխարհում եւ իմ կարծիքով այսօր գնահատվում է բնական զգացողությունները, մարդկային զգայարանների նոր զգացողություններ առաջացնելու հնարավորությունը։ Բանաստեղծ ընդհանրապես արվեստները մեր բթացած ներվաթելերը սրելու համար են ստեղծված երևի թե իմ կարծիքով ամենամեծ արվեստը ապրելու արվեստն է եւ մնացած բոլոր արվեստները գալիս են մեզ կրթելու որպեսզի մենք կարողանանք ավելի ճիշտ ձևով օգտագործել ապրելու արվեստը ավելի գեղեցիկ ապրել այո այնպես որ այն է արժևորվում ինչ որ հնարավորություն է տալիս մեզ օգտագործել ապրելու արվեստի մեջ լինել ավելի մատչելի ավելի մարդ արարածի էությանը վերաբերող բառ ասել, քան ավելի ասել այն, ինչը կօգնի մարդուն ապրել։ Հատկապես այս տեխնիկա պես հագեցած դարաշրջանում, երբ ամեն ինչ գնում է, հա, այդ տեխնիկական խաղեր եւ այլն, երիտասարդ ծերնդի համար, այ օրինակ նույն սյուրքա հայերի դեպքում, երբ մեր երեխաները, մանուկները մեծանում այս արժեքներով, ինչ պետք է անեն ծնողները, այ ձեր խորուրդը, ձեր հորդորը, ինչպես կարելի եթե ոչ կասեցնել, գոնե դանդաղեցնել այդ ազգային ինքնության կորուստը տանող դեպի այդ ուղին։ Իմ կարծիքով ընտանիքները մեծ գործ ունեն անելու, որովհետև ամեն մեկը չի, որ հնարավորություն ունի գնալ վճարովի հայկական դպրոցներ, ընտանիքը մեծ գործ ունի անելու իր զավակների կրթության, ազգային ինքնությունը պահպանելու առումով, եթե ծնողները կրում են հայ ազգային գենի արժանապատվությունը, կրում են այդհապարտությունը, ապա նրանք այդ նաև անցկացնում են իրենց երեխաների մոտ, երեխայի համար կարևոր է դառնում հայերեն բառը, հայերեն խոսելը, հայերեն մտածելը, հայկական չափանիշներ, արժեքի, սիրո, հարազատության, հայրենասիրության, բոլոր առումներով հայկական մեր բոլոր արժեքները դառնում են երեխայի համար կարևոր։ Իսկ եթե ծնողները նույնիսկ քարոզում են, բայց իրենք չեն ապրում այդ արժեքներով, ապա երեխան միշտ սովորում է այն, ինչ տեսնում է, նա մոդելից է օգտվում, ծնողների մոդելից, ոչ թե նրանց քարոզից, այլ նրանց մոդելից։ Այնպես որ եթե ուզում ենք, որ մեր երեխաները լինեն հայ, դասիրակվեն հայեցի, մենք ինքներս նախ եւ առաջ մեր մեջ պետք է կրենք այդ արժեքները, հայ լինելու արժանապատվությունն ու արժեքը, եւ փոխանցենք դա մեր զավակներին։ Իսկ ինչ վերաբերում է այս համակարգչային դարում, պիտի կարողանանք անել այնպես, որ երեխան չկորցնի իր երևակայությունը, որովհետեւ այսօր ամեն բան մատուցվում է խաղի մակարդակով եւ երեխաները կապնվում են այդ խաղի հետ ավելի շատ, քան ինչ որ բան իրենց մեջ, իրենց հոգու մեջ արմատավորելու։ Այսինքն ինչ նրանց մատուցվում է ծրագրավորված, նրանք մտնում են այդ ծրագրի մեջ եւ արդեն քարակուսի փոխանակ իրենք ծրագրեն նոր բաներ, իսկ այսօր մոլորակի փրկությունը կայանում է ծրագրել կարողացող մարդկանց հանճարեղ մտքերի եւ գաղափարների, այսպես միմյանց հետ գաղափարներ փոխանակելու, ինչ որտեղ փոխանցելու միմյանց եւ համոզելու միմյանց, որտեղ մարդ արարածը ունի ինչ որ բանով համոզվելու հնարավորություն, այսինքն նույնիսկ հակառակ ինչ որ գաղափարով համոզվելու եւ վարակվելու հնարավորություն, որը լավ է եւ վատ։ Վատ է այն առումով, որ համոզելու մեծ ընդունակություն ունեցող մի հրեշ, ինչպես Հիտլերն էր, կարողացավ իր այդ անտրամաբանական համոզմունքներով վարակել տասնյակ հազարավոր մարդկանց, որոնք իրագործեցին Հոլոկոստը։ Նույնը մեր թուրք մարդասպանների, այսինքն նրանք իրենց ձեռքով գուցե մեկ հոգու չեն սպանել, չեն արյունոտել իրենց ձեռքերը, բայց նրանց գաղափարը, նրանք կարողացել են իրենց գաղափարը սերմանել ուրիշների մտքերի մեջ, նրանց դարձնել կատարողներ։ Պապիկս մի լավ խոսք ուներ, ասում էր, քանի դեռ մարդը կատարում է մեկ ուրիշի հրամանը, կուրորեն, պատերազմները աշխարհում երբեք չեն դադարի։ Դրա համար մենք պետք է կարողանանք կերտել այդ անհատների սերունդը, ովքեր ունեն ուրիշ չի կատարում ոչ մի հրաման։ Մտածում է եւ ինքը ունի մարդկային խիղճ եւ հաշվի է նստում իր սեփական խղճի հետ, նախքան կրակելը։ Շատ լավ, Սոնա, ես կսանկանայի երկար շարունակել մեր ձրիցը, սակայն ցավոք հաղորդման ժամանակը սահմանափակ է եւ ես ձեզ հրաշտ եմ տալիս, բայց խոստումով, որ դուք շատ շուտով նորից կհյուրընկալվեք մեր տաղավարում, շատ շնորհակալ եմ այսօրվա գեղեցիկ եւ սիրով լի եթերի համար։ Առայժմ
Սելի հեստայտողներ, ես ասեր առաշտ եմ տարիս հաճելի երեկո։